Մենք հիմա Աբովյանի անատոմիկից իջնում ենք իր պատվալի չի։ Այսի նոր սարքվով նոր ստյաշկեն թացավ, ցեխ են անում, հոտը չեք կարած դե շունչ քաշեք։ Այսի նոր պետքա սառնարան դառնա, նոր։ Այսի մեր տղեկն են, մեր հերոսներն են, նեխել են, ճանջերը խեղտում աստե։ Այսի մեկ, այսի բացի։ Այսի երկու։ Ստե ձև չկա մտնելու, ես հիմա խեղտվում եմ, վատացարդ են ստե։ Արի ապեր, արի, արի վատ է սլնելու։ Նոր ասում այսօր պետքա սառնարան սարքենք։